Պարոն Մուրադյան, ինչ տեղեկություններ կան առողջական, ինչ վիճակում են գտնվում վիրավորվում ծառայողները? Դեռևս 3 հոգի գտնվում են վերակենդանացման բաժիններում, այսօր Ռոլանդին կարողացել են նաև բակիչեցնել մաքուրոթի, բոլորի մոտ կայուն դինամիկա կա դրական միտումներով եւ հուսով եմ, որ շուտով կապակինվենք, տեղափոխվեն պալատ։ 4-ն են, մեկը տեղափոխվեց արդեն պալատ Հովանեսը, մնացածը դեռևս գտնում են երկուսը հոսպիտալում, մեկը էլ ունի հիվանդանոցում։ Արման Լազարյանի հայրը պնդում է, որ իշխանությունն ու պետությունը իրենց կողքին չեն։ Այսօրվա տվյալները կարող եմ ասել, կայուն վիճակ է Արմանի մոտ, գրեթե ամենօրվա կապի մեջ ենք իրենց հետ եւ հիվանդանոցի հետ, Համբուրգի հիվանդանոցի հետ, որտեղ նա անցնում է իր ուժումը։ Եվ ակնկալիքները հետագայում տեղափոխվել նոր մասնագիտացած հիվանդանոց, որի հետ ևս փորձում ենք կապ հաստատել, նաև վերցել են գրավոր իրենցից, թե ինչ օպտիմալ ակնկալիք իրենք ունեն իր առողջական վիճակի հետ։ Հայտարարում է հայերը, որ պետությունը որևի ձեռքեր չի օժանդակ։ Այդ հարցին արդեն անդրադարձել ենք, մենք այդ հարցին պատասխանել ենք։ Մանրակրկիտ կարծում եմ, որ այդ հարցը բարձրաբանված է։ Մարի, որ վզից ներքև էր հաղթված ռոբերտը, իրաց հնարավոր լինի ամեն դեպքում նույնպես կազմակերպել բուժումը երկրում, որտեղ մենք այս բուժումը, որ տեսնում ենք, այս տղայի դինամիկան բավականին լավն է իրան։ Կարող եմ համոզված ասել, որ նույն դինամիկան մենք ընդունում ենք այստեղ, և սա մասին նաև կարող են մեր գերմանացի գոլեգաների գրառումները, որ նրանք ակնկալում են, որ այդ դինամիկան այստեղ կմնա, որ բացը դինամիկան են Հայաստանի բժիշկների աշխատանքը, այնպես որ ես չեմ կարծում, որ սա կապված է բուժման վայրի հետ։ Ինչ վերաբերվում է մնացած տղաներին, եթե լինեն համապատասխան դիմումներ, ընթացակարգը, որը որ մշակված է, պահանջում է պաշտպանության նախարարություն դիմել կամ ըստ գերատեսչության, համապատասխանորեն պետք է դիմել առողջապահության նախարարությանը, մենք կազմենք մասնագիտական հանձնաժողով և լուծումը տան, կարիք կա թե չկա, հնարավոր է Հայաստանում թե ոչ։ Ինչ որ մա կոնկրետ այս դեպքին, երբ հանձնաժողովը հավաքվեց, հաշվի առնելով, որ թղթաբանությունը և այդ ընթացակարգերի մշակումը կարող է ժամանակատար լինել, իսկ առողջությունը բավականին սրընթաց փոփոխությունների կարող է ենթարկվել, մասնավորապես մեկ վիրահատություն այդ օրերին արվեց, եթե հիշում եք, Հայաստանում եւս ուստի նախարարի հրամանով ստեղծվեց մասնագիտական հանձնաժողով, որը որ հարցի պատասխանուկվեց։ Այս պահին որևիցե նոր դիմում մենք չունենք։ Նորից դժգոհություն են հնչեցնում, հա, ծառայողներից, որ մասնակցել են ասելնի, այդ ասում ոչ մի կոպեկ տեղություն չտվեց, Իհարկե այդպիսի բան չի կարող լինել, որ պետությունը մասնակցություն չունենա, որովհետև առաջին դրսից մինչև նեղ մասնագիտական բուժօգնություն իհարկե պետական հողանու ներքո է եղել։ Ինչ վերաբերում է նրան, որ կոնկրետ հիվանդանոցը չի ներկայացրել բուժման ծախսերը և նպատակահարմար է գտել, որ ինքը կհովանավորի և բարերարության կեցվածքով հանդես կգա, ես կարծում եմ սա շատ ողջունելի է, մեր կողմից սա խիստ ողջունվում է և համոզված եմ, որ նման կեցվածքով հանդես եկող բարերարները հետագայում էլ փորձեն հոգալ այն ծախսերը, որոնք որ այդ տղաների մոտ հետագայում կարող են առաջանալ, իսկ նման ծախսեր լինելու են։ Ինչ որ առումա պետական ծախսերին, համոզված ես կարող եմ ասել, որ Հայաստանի Հանրապետությունում բոլոր հնարավոր միջոցառումները և բուժական օգնությունը պետական ծրագրերի շրջանակներում է կազմակերպվում առհասարակ, և մենք պատրաստ ենք մեր տղաներին վերադառնալուն պես ևս շարունակել այդ ծրագրերում ներգրավել։ Իսկ արդեն պարզ է, թե ինչը վնաս է կրել նախարարությունը զարգացած աշխատակիցների գործունեության արդյունքում։ Չէ, դա քրեական գործի նյութեր են, կարծում եմ, որ իրավապահները աշխատում են, շարունակվում են այդ գործընթացները, կարծում եմ, որ իրանց լիազորությունների մեջ է, և կարծում իրավապահները ձեզ կարող են տեղեկացնել։ Մեր ամենօրվա գործընթացն է, դեռևս կոնկրետ հարցը, որը մինչև ձեզ էին տվել, վերաբերվում է դեռևս 2 տարի վաղեմության խնդիրների, և համոզված եմ, որ այս աշխատանքները շարունակական պետք է լինեն, ընդհանուր ոլորտը պետք է բարեփոխվի, և ոչ թե կոնկրետ թվականակի կրճատման մասին է խոսքը։ Իսկ թվականակի վերաբերյալ և մեքենաների հետ կապված մենք արդեն հայտարարություն արել ենք։ Ընդհանուր ոլորտի բարեփոխման հետ կապված որոշակի ինչ-որ քայլ է կա, ընդհանուր ոլորտը նկատել է բուժ սպասարկումը ընդհանրապես թե նախարարության աշխատանքը։ Օրինակ կարող եմ ես բերել այսօր կառավարության նիստին վերարտադրողության մասին մենք ընդունեցինք նոր ռազմավարությունը, որը որ պայմանավորել է մեր միջոցառումների ցանկը 16-20 թվականներին։ Ինչ տվեց մեզ այդ ռազմավարությունը 2006
2015 թվականին, մասնավորապես տվեց 23%-ով մայրական մահացության նվազեցում, տվեց շուրջ 17%-ով ընդհատումների նվազում, եթե նախկինում 55%-ը 100 հղից գնում էին ընդհատման և ծննդաբերում էին միայն 38%-ը և 8%-ը գնում էր փաստացի ինքնաբեր վիժումների, այսօր հարաբերակցությունը փոխվել է հակառակ կողմ, մեծամասնությունը ծննդաբերում են. Կարող եմ նաև մեջ բերել, որ երեխաների մասնավորապես պերինատալ մահացության, մինչև 7 օրեկան երեխաների մահացությունը նվազել է շուրջ 4 պրոմիլեով, նշանակում է ամեն 1000 ծնված երեխային 4 միավորով նվազել է պերինատալ մահացությունը, եւ մի շարք նման ուրեմն տվյալներ կարող ենք վերել, որ այս ռազմավարությունները խիստ կարևոր են ընդունել, եւ այսօր եւս այդ բարեփոխումների որակական մարջելիության վերահսկողության հետ կապված ռազմավարությունը ընդունվեց։ Այս գործընթացը մշտապես պետք է կատարելագործվի, հնարավոր չի հասնել կատարելության, մենք պետք է համեմատության մասին խոսանք, ինչ ունենք, ուրենք եկել, եւ ես խոսեցի 2006-2015 թվականների բարեփոխումների ցուցանիշների մասին, մասնավորապես վերարտադրողական ոլորտում, եւ մենք այդ աշխատանքները շարունակելու ենք, եւ կարծում եմ որևիցե երկրում չկա, որ աշխատանքները համարվեն ավարտված եւ նոր բարեփոխումներ ստուն։ Առողջապահության ոլորտը սոցիալական ամենակարևորագույն ոլորտներից մեկն է, որը կապված է առողջության հետ որպես բացարձակ արժեք, եւ ուստի մշտապես պահանջում է բարեփոխումներ ժամանակի պահանջին համանունչ։ Իհարկե, եւ մատչելիության խնդիրները, մասնավորապես վերջին ընդունված դեղերի մասին օրենքը խոսում է նրա մասին, որ այդ ուղղությամբ նաեւ օրենսդրական աշխատանքներ են գնում, եւ այսօրվա ռազմավարությունը եւ մի շարք այլ օրենսդրական աշխատանքներ եւ ամենօրվա աշխատանքը միտում ունի եւ որակական ցուցանիշները բարելավելու, մասնավորապես չափորոշիչների հետ կապված։ Գիտեք, որ օրենքի ուժով 15 թվականին ընդունվեց, որ բուժօգնությունը այսուհետ պետք է իրականացվի գործելակարգելով եւ չափորոշիչները, որը մինչեւ այդ մենք չունենք, որ բժշկի վերապատրաստումները չպետք է կրեն ձևական բնույթ եւ 5 տարին մեկ անգամ թղթով վերապատրաստումներն են, այլ պետք է լինեն կրեդիտային, սա կարևորագույն որակի ցուցանիշներից մեկն է, եւ մատչելիության ուղղությամբ աշխատանքներ արվեցին, նաեւ գաղափարախոսական փոփոխությունների գնացին, գիտեք, որ մենք այդ չեքապ ծրագիրը դնելու առաջի անգամ մշակույթ ձևավորեցինք պետական մակարդակով, որ առողջ մարդը պետք է գնա ստուգվի տարին մեկ անգամ, եւ հետագայում պետությունը արդեն իրեն երաշխավորում է, որ եթե նա ունի այդ ստուգման արդյունքները, հետագայում նա կարող է ունենալ նաեւ սոցիալական փաթեթից օգտվելու իրավունքը։ Սա վառ օրինակներ են, որ աշխատանքները լայնածավալ գնում են առաջ։